Անապահով սահմաններ, անպաշտպան զինվորներ, մոռացության մատնված գերիներ, ծանր հոգեվիճակում գտնվող ծնողներ։ Իսկ երկրի հակառակ կողմում ամառ է, ունենք անհոգու երջանիկ ղեկավար և հաճելի զբոսանքից ընտանեկան ջերմ նկարներ։ Մեր տղաները, երբ որ դատում էին Սումգայիթում, այս անբարոն, այս վիժվածքը իր կնոջ հետ կիրակյորով իր ժամանցն էր վայելում և ի ցույց բոլորին նկարանում էին, տեսանկարում էին, լուսանկարում էին և գցում էին։ Բարոյականության նշույլ անգամ չկա։ Այս մարդը մարմնի որից է բջիջ անգամ ցավ չի զգում, որ մեր երկրի քաղաքացին են գերագույն հրամանատարը պատերազմի ժամանակ իր զինվորին դատում են։ Ադրբեջանը նախարևանգում, հետո որպես սահմանախախտ դիվերսանտ, դատում է երկու հայ զինծառայողների։ Ակնկալիքով, որ նրանց կփոխանակի երկու ադրբեջանցի դիվերսանտների հետ, որոնք ապրիլի սկզբին Նախիջևանի Ծապորինի հատել էին Հայաստանի սահմանն ու մեր հողում հայ մարդու կյանք խլել։ Կապանի դատարանը նրանցից մեկին դատապարտել էր 11, մյուսին էլ 20 տարվա ազատազրկման։ Հայ զինծառայողներին Ադրբեջանում դատապարտեցին 11.5 տարվա ազատազրկման։ Ռազմական փորձագետն ասում է, Ալիևը պահանջել է ադրբեջանցիներին հանձնել իրենց, իսկ Փաշինյանը մերժել է, իհարկե ոչ իրավունքի դաշտից հանդես գալով, այլ վախենալով հանրային դժգոհությունից։ Հասկացա, որ կոնկրետ դա կարող է լուրջ դժգոհության պատճառ դառնալ, ինչ որտեղ այդ երկու ադրբեջանցիներից մեկը կոնկրետ դատվել էր սպանության համար։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից Ադրբեջանի դիվերսիոն հետախուզական խումբը առևանգել էր երկու հայ զինծառայողների՝ Հարություն Հովակիմյանին ու Կարեն Ղազարյանին։ Այո, կարող են եւ տեղանք օգտագործել եւ պայմանները գիշերային եւ թաքուն կերպով ականապատած դաշտերը նաեւ շրջանցելով մտնել քո տարածք, որտեղ քո զինվորը մտածնորին ապահովի, պաշտպանված է։ Հրամանատարները պրոֆեսիոնալ են, հետախույզությունը ճիշտ զեկուցել է հակառակորդի շարժի վերաբերյալ և առևանգել։ Ադրբեջանի ձեռագիրն անփոփոխ է, առևանգելն ու դատելը հայերի դեմ ռասիստական քաղաքականության դրսևորումներից է, որ Բաքուն կիրառում է դեռ 2010 թվականից։ Առևանգում հետո ներկայացնում են որպես դիվերտանտներ և պատմությունը շատ նման է, ասենք իրենք նախապատրաստում էին իրականացնել տերորիստական ակտեր Ադրբեջանի քաղաքացական բնակչության դեմ, հայտնվում են ինչ-որ վկաներ, որոնց ասենք կարող Ղազարյան դեպքում, որի փրտեր նա պետք է պայթացներ Ղազախի շուկան կամ Ավել Սարիբեկյանի դեպքում, որի փրտեր պետք է դպրոցը պայթացներ ինչ-որ մի գյուղի, հայտնվում են ինչ-որ վկաներ, տալիս են վկայություններ, ըստ այդմ դատավարությունը դեռ փակ է անցկացնում, հրապարակային։ Արա Ղազարյանի խոսքով Հայաստանը միշտ նախապատվությունը տալիս է օրենքին ու խուսափում նմանապորինի քայլերից, իսկ Բաքվի ղեկավարությանը ոչ օրենքն է հետաքրքրում, ոչ էլ միջազգային հանրության դատապարտումները։ Ադրբեջանի այս պահին դեռև քաղաքական ղեկավարությունը այդքան էլ չի ուզում, որ տարբեր միջազգային տրիբունալներում դատավարություններն ընդառնում և դրանք շատանում են Ադրբեջանի դեմ։ Իվերջո դատավարությունները իրենց քանակությամբ և խորությամբ կարող են արդեն հանգեցնել, որ Ադրբեջանը համարյա ագրեսոր երկիր։ Այսօր չի ուզում վաղը արդեն Ադրբեջանին լծվեն անհանգստացնել, որտեղ քաղաքական սանկցիաները կարծեմ հեռու չեն Ադրբեջանի նկատմամբ։ Մայիսի 26-ին էր խզվել կապը այդ երկու զինվորների հետ, որոնք ջուր ու սնունդ պետք է հասցնեին Շիկահողի դիրքեր։ Այսօր նույնիսկ մեր երկրի պաշտպան զինծառայողները, անկախ նրանց ինչ կոչում ունեն, շարքային են, ժամկետային են, պայմանագրային են, թե սպա, իրենք պաշտպանված չեն։ Փորձագետը հիշեցնում է Ադրբեջանի զինված ուժերի հատուկ ստորաբաժանման 3 զինծառայողների մասին, որոնք հայ քաղաքացիների էին սպանել, երկուսը ձերբակալվել էին և մինչև 2018 թվականը պահվում էին բանտում։ Իսկ հետո Փաշինյանը թեթև ձեռքով նրանց հանձնեց Ադրբեջանին, հանձնեց նաև Ադրբեջանի բոլոր ռազմագերիներին։ Այս մարդը ամեն ինչից փող է ցանկանում, իսկ կարող է նաև վաճառել, ով ասում որ չէ, ով է ասում որ չէ։ Ուսկենք բիզնես է անում։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի համաձայն Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիները պետք է անհապաղ ազատ արձակվեին։ Փաշինյանն ասում էր, տղերքը մեզ կներեն 1-2 ամիս ավել գերության մեջ մնալու համար։ Նա հույս ուներ, որ ականապատ տարածքների քարտեզները տրամադրելու դիմաց Ադրբեջանը կվերադարձնի բոլորին։ Հիմա ասում է, ադրբեջանցիները խաբել են։ Ոնց կարելի է, իրեն խաբել են։ Հիմա դուրս է գալիս, եթե խափող էր, միգուցե խորհուրդ հասներ, ասենք այդ քարտեզները ինքնյութական արժեք էր, կարող են հաշվարկել։ Հետո Փաշինյանը, եթե այդքան խորագետ կամ հնարամիտ կեցվածքի փորձում դրսևորել, որպես կառավարիչ, թող այդ քարտեզները որպես նյութական արժեք գնահատել, ասել ես գնում եմ,
իմ զինծառայողներին գինսա է։ Տալիս եք, տալիս եք։ Փաշինյանն ասում է, ադրբեջանցիները խաբել են ու հասկացնում, իբր գերիներին վերադարձնելու շանս չկա։ Արդյունավետ բանակցություններից բացի փորձագետը տարբերակ է մատնանշում։ Ռազմական գործողությունների վերսկսման դեպքում հայկական կողմը ևս կարող է գերեվարել ադրբեջանցիների, որ հետո փոխանակի։ Մեղրի Ղուկասյան, Հայկ Սուքյասյան, Երկիրն Այսօր։